Drumblog, երաշխավորված ուշահութաբեր ներդրումներ միայն Drumblog-ի հետ, փորձված ու վստահելի նախագծեր, ավանդների ապահովագրություն, 100% երաշխավորված շահույթ, ներդրումային պայմանագիր, անձնական և թիմային հանդիպումներ, 24/7 հետադարձ կապ և աջակցություն. Drumblog, Telegram-յան հարթակ ձեր գրպանում։ Ողջույն, սիրելի փոքրիկներ։ Ողջույն, սիրելի երեխաներ։ Հեքիաթի սենյակի ձեզ են ողջունում Արևիկը և Լիլիթը։ Սիրելի փոքրիկներ, ես ուզում եմ հենց մեր հաղորդման սկզբից ձեզ հիշեցնել, որ եթե ուզում եք մասնակցել մեր հաղորդումներին, ապա անպայման մեզ գրեք մեր Instagram-յան էջին։ Եվ այսօր մեզ արդեն գրել է Կարապետը, և նա այսօրվա մեր հյուրն է։ Ողջույն Կարապետ։ Ողջույն Արևիկ։ Ինչպե՞ս ես, լավ դուք։ Մենք էլ ենք լավ։ Կարապետ, պատմի մեզ քո մասին։ Ես սովորում եմ Գյումրիում, 7-րդ դպրոցի 5-րդ դասարանում, սովորում եմ լավ և հաճախում եմ թատերական խմբակ և սամբոյ։ Կեցես, իսկ հեքիաթներ սիրում ես, եթե այսօր մեր հյուրն ես, ես կարծում եմ, որ պետք է ընթերցում ես ամեն օր։ Ոչ, մեկ-մեկ։ Կարապետ ջան, ինչ նախասիրություններ ունես։ Երբ որ ազատ ժամանակ եմ ունենում, ընկերներիս հետ եմ խաղում դրսում։ Դրսում դեռ խաղում են երեխաները փաստորեն։ Ես գիտեի, այլևս չեն խաղում, որովհետև հեռախոսները զբաղեցնում են նրանց։ Շատ լավ է, շատ ուրախ եմ քեզ համար, իսկ մասնագիտություն արդեն ընտրել ես, որոշել ես։ Այո։ Եվ դերասան։ Դերասան, դժվար ուղի է սպասում։ Բարդ մասնագիտություն։ Այո, շատ պետք է կարդալ, կարդալ և նորից կարդալ։ Սիրելի փոքրիկներ, եկեք չմոռանանք, որ մեր գունազարդ հեքիաթի սենյակը գտնվում է Դանելյան Արտ Ստուդիոյում։ Իսկ այս ընթացքում մեզ հետ կլինի Դանելյան Արտ Ստուդիոյի սան Արփի, ով կպատկերի իր նախընտրած հերոսին կամ հերոսներին։ Արևիկ, Կարապետ, պատրաստ ենք։ Այո։ Սկսեցինք։ Տղիդն ու Արքայդուստրը։ Ալբերտո անունով ծղրիդը մեծ երաժիշտ էր։ Անտառի բոլոր կենդանիները հաճույքով էին լսում նրա ջութակի կախարդական մեղեդին։ Մի օր, երբ Ալբերտո ծղրիդը իր տերև նավակի մեջ նստած գետափով զբոսանքի էր դուրս եկել, մի մեծ սունկ հովանոցի տակ փոքրիկ լուսապտիկ տեսավ։ Նա հուսահատ ու լաց էր լինում։ «Ինչո՞ւ ես տալիս»։ Մտահոգված հարցրեց Ալբերտոն մի պահ, ընդհատելով իր նվագը։ «Դա շատ տխուր պատմություն է»,  բացատրեց լուսատիտիկը։ «Երկար ժամանակ ես անտառի փերին էի. երկու վարդագույն թևեր ունեի և արծիաթյա թելերից ու ցողի նման փայլփլյուն մարգարիտներից հյուսված մի հրաշալի զգեստ. Ժամանակս անց էի կացնում, մի վարդից մյուսի վրա ցատկելով և անտառի մյուս փերի քույրիկներից հետ առվույտների մեջ պահմտոցի խաղալով. Ես շատ երջանիկ էի, բայց նաև ահավոր պարծենկոտ ու մեծամիտ և չոփից ավել խնդություններ էի թույլ տալիս ինձ»։ «Ինչու ես այդպես ինքդ քեզ պարսավում»,  հարցրեց ծղրիդը հետաքրքրությամբ լցված։ «Ինչու»,  որովհետև ինչպես և բոլոր երիտասարդ ու անհոգ փերիները, չէի լսում մեծերի խորհուրդները, ձանձրանում էի նրանց դիտողություններից և իրար հետևից սխալ արարքներ էի կատարում»։ «Դու երևի գիտես», շարունակեց լուսատտիկը, «որ անտառի փերիներին չի թույլատրվում թռչել գիշերով. սա է անտառի օրենքը»։ «Բայց ինձ շատ էր դուր գալիս, երբ տեսնում էի պատկերիս արտացոլումը լճակների ու արվակների մեջ. մի չարաբաստիկ օր չնկատեցի, թե ինչպես արևն արդեն մայր մտավ, չլսեցի քույրերիս ձայնը, որ կանչում էին ինձ»։ «Երբ մութ տնկավ, տեսա, որ բոլորովին մենակ եմ մնացել և մի անկյուն է փնտրում, որ թաքնվեմ, բայց հանկարծ երկու սև թևեր խավարեցին լուսնի լույսը. Վերև նայեցի և տեսա նրան, խավարի ահավոր թագուն. նրա փայլատակող աչքերը մթության մեջ նկատեցին ինձ»։ «Վարդերի Արքայդուստր», կանչեց նա ինձ իր մոտ սոսկալի ձայնով։ «Դու չես ենթարկվել անտառի օրենքին և ես քեզ կպատժեմ»։ «Դու ընդմիշտ կդառնաս գիշերային կյանքի դատապարտված մի փոքրիկ լուսատտիկ»։
Alberto ծղրիդը մտած բաղ լսում էր լուսատտկի պատմությունը։ Հանկարծ այդ պահին նրա գլխավերևում ծառից մի ճյուղ պոկվեց եւ ընկավ տերև նավակի վրա, որն իսկույն ջրասույզ եղավ։ Օգնություն! Սարսափահար բղավեց Ալբերտո ծղրիդը, ուսահատ չփչփացնելով ջրի մեջ։ Ես լողալ չգիտեմ։ Մի վախեցիր։ Տեղից վեր ցածկեց լուսատտիկը։ Գնում եմ փնտրելու մեկին, ով քեզ կօգնի։ Դու ինձ համար շատ ծանր ես։ Նա իսկույն թռավ վեր, նա այդ շուրջը բարձր ձայնով բղավեց, բայց ոչ ոք չպատասխանեց նրա կանչերին։ Այդ ժամանակ դժբախտ ծղրիդն արդեն խեղդվելու վրա էր։ Առվակի հոսանքը նրան իր մեջ առաջ տանում էր։ Խեղճ երաժիշտը ջրի տակ անցած օդի վերջին պղպջակներն էր բաց թողնում։ Լուսատտիկը ոչ մի վարկյան այլևս չկորցրեց։ Ինքնազող նետվեց սառը ջրի մեջ, սուզվեց խորքերը, ամուր բռնեց ծղրիդին և բոլոր ուժերը հավաքելով կարողացավ նրան քարշ տալ դեպի ափ։ Երբ Ալբերտոն բացեց աչքերը, տեսավ իր կողքին կիսափակ աչքերով ընկած խեղճ լուսատտիկին։ «Դու փրկեցիր ինձ», ասաց նա երախտագիտությամբ։ Լուսատտիկը անխոս շպտաց, և Ալբերտոն նկատեց, որ նա հազիվ է շնչում։ «Դու բոլորովին ուժասպառ ես եղել», ասաց ծղրիդը արցունքն աչքերին։ «Մի հեռացիր, խնդրում եմ քեզ, մի լքիր ինձ»։ Բայց փոքրիկ լուսատտիկը չպատասխանեց։ Աչքերը փակվեցին, և նա անշնչացած մարեց հեկեկացող ծղրիդի գրկում։ Ալբերտոն չորս կողմը նայելով հուսահատ բղավեց. «Օգնեցեք, փոքրիկ լուսատտիկը մահանում է»։ Բայց ոչ ոք չարձագանքեց նրա կոչերին։ Ալբերտոն նկատեց խոտերի մեջ ընկած իր ջութակը։ «Սա ամենաթանկագին բանն է, որ ես ունեմ», ասաց ծղրիդը լացակումած։ «Ես հաճույքով այն քեզ եմ նվիրում»։ Եվ ջութակը դրեց լուսատտիկի կողքին։ Այդ պահին հանկարծ նրանց գլխավերևում աստղերի անձրև տեղաց, որը լուսավորեց ողջ երկինքը։ «Այս ինչ է կատարվում»՝ զարմացավ Ալբերտո։ Եվ երբ լույսի շողը դեռ շարունակում էր գունավորել երկնակամարը, ծղրիդը տեսավ փոքրիկ լուսատտիկին, որը կարծես քնածում է, բայց ոտքի էր կանգնում։ Նա հիմա այնքան գեղեցիկ էր, ծղրիդը նրան երբեք այդպես չէր տեսել։ «Ով ես դու»՝ հարցրեց Ալբերտոն ապշած։ «Ես Վարդերի արքայադուստրն եմ. քո պարությունը հրաշք գործեց, և ինձ լուսատտիկ դարձնող կախարդանքը կործրեց իր չար ուժը. Հավաքվեցին անտառի բոլոր բնակիչներով, և 7 օր 7 գիշեր միասին տոնեցին իրենց սիրելի արքայադստեր վերադարձը»։ Կարապետ, քեզ դուր եկավ մեր հեքիաթը։ Այստեղ տեսանք, թե ինչպես է մեծամիտ լուսատտիկը փոխվում, երբ մի անգամից օգնության հասնում ծղրիդին։ Ես ուզում եմ իմանալ, դու երբ կարիքը լինում է, օգնում ես ընկերոջդ կամ ընկերդ քեզ, այդպիսի առիթներ լինում է։ Այո։ Իսկ դու լիքը ընկերներ ունես։ Այո։ Իսկ ընկերուհի։ Ոչ։ Կարծում եմ դրա ժամանակն էլ կգա արևիկ։ Դե ինչ կարա պետի, մենք ուզում ենք քեզ շնորհակալություն հայտնել, որ դու այսօր մեր հյուրն էիր, և կարծում եմ երեխաներն էլ մեծ բավականություն ստացան այս հեքիաթից։ Եվ արևիկ, երևի թե ժամանակն է, որպեսզի տեսնենք, թե որ հերոսին է պատկերել Դանելյան Արտ Ստուդիոյի սա Արփին։ Տեսնենք։ Փոքրիկներ, Հեքիաթի սենյակ հաղորդումը կարող եք դիտել ամեն շաբաթ օր 21 TV եթերում կամ YouTube-ով հավաքել Հեքիաթի սենյակ հայատար կամ լատինատար։ Իսկ այն փոքրիկները, ովքեր ցանկանում են մասնակցել մեզ հետ Հեքիաթի սենյակ հաղորդման նկարահանմանը, կարող են մեզ գրել մեր Instagram-ի էջին։ Իսկ եթե ձեր մեջ կան այնպիսի փոքրիկներ, ովքեր շատ են սիրում նկարել, կարող են հաճախել Դանելյան Արտ Ստուդիո։ Արևիկ, կարծում եմ այսքանով պետք է ավարտել մեր հաղորդումը։
Դե ինչ երեխաներ, եկեք ցտեսություն մաղթենք փոքրիկներին։ Ցտեսություն։ Դրամբլոգ, երաշխավորված ուսահութաբեր ներդրումներ միայն Դրամբլոգի հետ։ Փորձված ու վստահելի նախագծեր, ավանդների ապահովագրություն, 100% երաշխավորված շահույթ, ներդրումային պայմանագիր, անձնական և թիմային հանդիպումներ, 24/7 հետադարձ կապ և աջակցություն։ Դրամբլոգ, Telegram-յան հարթակ, ձեր գրպանում։